մեր աշակերտները հարցնում են, երբ կլինի այն ժամանակը, երբ իրենց և մեր մնացած բոլոր դպրոցների ֆիզիկայի և քիմիայի լաբորատորիաները հագեցած կլինեն ժամանակակից տեխնոլոգիաներով, սարքերով, նյութերով։ Ես խոստացա հարցը փոխանցել ձեզ։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, պան Պապոյան, կարծում եմ շատ կարևոր հարց են բարձրացրել մեր երեխաները, որովհետև լաբորատորիաների առկայությունը դպրոցում ուղիղ կապ ունի կրթության որակի հետ, և մենք էլ ենք շատ կարևորում, որպեսզի մեր բոլոր դպրոցներում լինեն հագեցված լաբորատորիաներ։ Եվ պիտի ասեմ, որ սա նաև կառավարության ծրագրի թիրախ է, մենք ունենք հստակ սահմանված վերջնաժամկետ, մինչև 2026 թվականը մեր բոլոր դպրոցները պետք է հագեցած լինեն անհրաժեշտ բնագիտական և ոչ միայն բնագիտական, այլ նաև տեղեկատվական և հաղորդակցական տեխնոլոգիաների լաբորատոր սարքավորումներով և սենյակներով։ Ասեմ, որ աշխատանքները արդեն սկսված են, բոլոր ավագ դպրոցներում այդ հնարավորությունները ստեղծված են, նաև Տավուշի մարզի բոլոր դպրոցներն են նախորդ տարի ստացել անհրաժեշտ սարքավորումները, այս տարի բոլոր սարքավորումները կստանան Արմավիրի մարզի բոլոր դպրոցները, Արագածոտնի մարզը ցուցակում հաջորդն է, և մենք պլանավորել ենք նաև Արարատի, Կոտայքի, Գեղարքունիքի մարզերի դպրոցներում աշխատանքները ավարտել մինչև 24 թվականի ավարտը, և մինչև 26 թվականը կունենանք արդեն ամբողջությամբ հագեցած նաև մյուս մարզերում ու Երևան քաղաքում։ Ինչ վերաբերում է նյութերին, որտեղ լաբորատորիաները պահանջում են նաև գործարկման ծախս, ապա պետք է ասեմ, որ դրանք ֆինանսավորման կարգով նախատեսված են, և սեպտեմբերից դպրոցները կստանան ֆինանսավորում նաև լաբորատոր նյութերի համար։ Պարոն Պապյան, արձագանք։ Տիկին Անդրեասյան, շնորհակալություն համապարփակ պատասխանի համար։ Եվս մեկ հարց, օգտվելով առիթից, նաև հարց հնչեց, թե այսպես ասենք, ինչ վիճակում է կառավարության խոստումը կապված 500 մանկապարտեզ 300 դպրոցի հետ, և ըստ էության մենք կառավարության ծրագրով ուր ենք հասել, այս պահին ինչպիսի տվյալներ կան ձեր ձեռքի տակ, այս հարցը նույնպես մեր աշակերտներին հետաքրքրում էր։ Սա մեր ամենակարևոր ծրագրերից է, 300 դպրոցների և 500 մանկապարտեզների վերակառուցման, կառուցման, հիմնանորոգման աշխատանքները բուրըն փուլում են, նախորդ տարի ավարտել են 24 դպրոցներում և 46 մանկապարտեզներում անհրաժեշտ աշխատանքները, ընդ որում հիշեցնեմ, որ մենք խոսում ենք թե շինարարության, թե ամբողջապես նոր գույքով ապահովման մասին, հենց այս օրերին քննարկում ենք այս ցանկերում ընդգրկված դպրոցների և մանկապարտեզների վերջնական ցուցակները, պլանավորում ենք, որ այս տարի պիտի ավարտենք նախագծման աշխատանքները և արդեն հաջորդ տարվանից ամբողջությամբ անցնենք շինարարության պրոցեսներին։ Այստեղ մի քանի տարբեր ծրագրեր ունենք, որպեսզի պարզ լինի, կա սեյսմիկ անվտանգության և դպրոցների բարելավման ծրագիր, որով խոշոր դպրոցներն են թիրախավորվում, ունենք մոդուլային դպրոցների ծրագիր, որը վերաբերում է գյուղական փոքր դպրոցներին, և ունենք կրթահամալիրների ծրագիրը, որը նաև դպրոց մանկապարտեզ միասնական մոտեցում է ենթադրում, բոլոր ուղղություններով աշխատանքներն ընթացքում են։ Շնորհակալություն։ Զարուհի Բաթոյան, համեցեք։